ciel bleu sur nous. Էդիթ Պիաֆի այս երգով Սելին Դիոնը երկարատև դադարից հետո նորից բեմ բարձրացավ Օլիմպիական խաղերի ժամանակ։ Եվ սա պատահական չէր, իսկ շատերը չգիտեն, թե ինչու հենց այս երգը և ինչի մասին է այն։ L'Hymne à l'amour-ով, սիրո հիմնով Պիաֆը նորից հարություն էր առել ժամանակին ու նորից բեմ բարձրացել, երբ ողբերգական ավտովթարից զոհվել էր նրա կյանքի սերը՝ բոքսի աշխարհի չեմպիոն Մարսել Սերդանը, որը Փարիզից Նյու Յորք էր գնում հենց իրեն տեսնելու համար։ Պատահարը խորը դեպրեսիայի մեջ է թաղում Պիաֆին, օրեր շարունակ լռում է, մեկուսանում, հետո հանկարծ բեմ է բարձրանում ու ներկայացնում այս երգը։ Réunis, ceux qui s'aiment Սա թերևս 20-րդ դարի ամենահուզիչ և ամենացնցող հարգանքի տուրքն էր։ Ամեն բառը ապրված, ամեն հնչյունը զգացված։ Այս երգով Սելին Դիոնը նույնպես հարություն առավ ծանր հիվանդությունից հետո և նորից կյանք վերադարձավ։